Сват горцаруйтнера, я минг тегяк ленинг драмасин. Искать писи хайтараруйтнера, или петки яснеруйтун контрем. Давили харире сенсация хетивиц вазух кнерек ларагрогнерин. А ларагрогнерин яс хаскануме. Вур ов арач мибан. Каси энел йетем гони дзера мибан уни. Че байт йерпур хоска гнуме йеркри гакавари масин. Напоти таса анкам чапи, анкам йете хорутакан аселе, анкам йете паткан мармин аселе. На инка петке анпайман стуги, ичканове дахама патасхану мироуцян. Таса химнакам вканера, айлевеш чикан. Овкер петка инчфор каревор хоска айсен. Тарбер пайманеру микнаспан яган электроарбетин. Ասցեց, ինչի ման վրա պետք է շարունակվի, եթե վերաբացվի ես գործը։ Ինձ բացահայտելով ինչպես է տեղի ունեցել այդ մահերը, շատ կներեք, մենք առաջի պետությունը չենք, որ այդպիսի վիճակում ենք հայտնվում։ Եվ դա հայտնի է, միջև անգամ կան պետություններ, որտեղ որ խուսափում են այդ կարևոր վկաների այդքան գրեթե օրինաչափություն դարձած, ըստ ձեր ասելու գոնե մահերի, որովհետև դրանք են, դրանք ավելի մեծ բանալի և կարող են դառնալ, քան միջև անգամ դրանք ոչ ժամանակ կարող են անեին։ Այնպես որ դա որևէ առումով չի կարող ծառայել հիմք, որ կամ ասեն, որ հնարավոր չէ, կամ ասեն արդեն բացահայտվել է ու դրանց սպանել են։ Երկուսն էլ, գիտեք, դա լուրջ չէ, դա իրավական, իրավաբանական առումով դա կոռեկտ չի։ Անդրանիկ Քոչարյանը գտնում էր, որ Մայրի Հունանյանը կարող է ազատության մեջ հայտնվել, եթե համագործակցի նախաքննության հետ։ Դա ցինիզմ է, էլի ես դրա մասին եմ խոսում։ Գիտեք, եթե այստեղ ուրիշ բան է, նայեք, եթե Հունանյանը գիտի մի բան, որը թաքցնում է դատա իրավականից, իրեն նորից պատիժ է հասնում, կներեք, եթե Ամերիկա չի, բայց գիտեք, Ամերիկայում մի քանի 100 տարի կարող են դատապարտել։ Ինչի մասին է խոսքը, կա պետք է հմուտ պես քննիչներ լինեն, որոնք հստակեցնեն, թե ի՞նչ մի բան ունի ասելու։ Կրկնում եմ, այդ հոդվածով 4.5 տարի են տալիս սովետական ժամանակ, գիտեր, բայց չի հայտնել։ Այսինքն դա քրեական հանցագործություն է, թող ոչ այդքան ծանր, բայց հանցագործություն է, եւ դարձնել դա, կրկնում եմ, քաղաքական շուկայի խաղակարդ, դա ցինիզմ է։ Իսկ նշեցիք, որ սիրտ է առել, որ այդպեսի դիմում են ներկայացրել, այսինքն կարող ենք ենթադրել, որ այս ինքը կարող է հայտնել այնպիսի տեղեկություններ, որ նախկին մռել է։ Դժվար եմ պատկերացնում, բայց կրկնեմ, ես նոր այդ հարցին պատասխանեցի, կրկնում եմ, եթե նա մի բան գիտի և թաքցնում է դատական իշխանություններից, դա հանցագործություն է ինքնին, ու պետք է ունենանք այնպիսի հմուտ քննիչներ, հոգեբաններ, վերջապես դատական հոգեբաններ եւ այլն, որոնք կարող են վերջապես այդ բանը հայտնաբերեն։ Մեկ, երկրորդը, արդյոք այդ չափ ցինիկ և դաժան հանցագործություն գործող անձին ես պետք է հավատամ, դա մեծ հարցական է, և եթե նա արևտրի մեջ է մտնում, արդյոք դա զուտ նպատակը չի ազատության մեջ հայտնվելու, դա շատ կասկածելի հիմքեր են, որով որ ուզում են ապացուցել, որ ինքը պետք է հայտնվի 20 տարուց հետո։ Կներեք, այնտեղ նստած մարդիկ կան, որոնք որ ժամանակին Ջանգիրյանի զինվորական դատախազ լինելու ժամանակ դատապարտվել են ցմա, հանցագործություն չգործած, իրենց ընկերներին սպանության համար միշտ սխեմա է եղել մեղադրել ընկերներին, թող սկզբից այդ գործերը վերանային։ Պարտադիր է, որ մենք ունենանք այդ դաժան ամենա ծանրա, պես ծանր հանգամանքներով ծանրացված այս հանցագործությունը։ Դուք մոռացել եք այդ կադրերը, երբ որ արդեն սպանած վարչապետին ինչպես է վերաբերվում Ունանյանը, ես պետք է հավատամ նրան խոսքին, կներեք, ես ունեմ մեծ փորձ թե հանցագործների հետ աշխատելու, թե վերադարձած պատանդների, այսինքն դրանք յուրովի տարբեր ձևի խոցելի խմբեր են, և դա որևէ հավատ չի ներշնչելու, ես կարծում եմ ոչ միայն ինձ, այլ շատ շատերին։ Դուք որևէ արտաքին հետքեր տեսնում եք այս կազմակերպված ահաբեկչության մեջ։ Գիտեք, ես ինքս երբևիցե չեմ զբաղվել գործի նյութական մասով,
Ես գիտեմ ճիշտ այնքան, ինչքան կարող է դուք երիտասարդեք, չգիտեք, բայց ճիշտ այնքան, ինչքան որ տպագրվել է, մասնավորապես, որ ինքը Թուրքիայում է եղել, ինչ որ կապեր է ունեցել եւ այլն, բայց միաժամանակ ասում են, որ նա ԱԱՀԾ-ի եղել է գործակալ։ Էդ ինչպես է եղել։ Եվ վերջապես ես մի բան պետք է ասեմ, այն ինչ որ տեղի է ունեցել հենց այն ժամանակ, ինչու ոչ մեկը հրաժարական չտվեց, ոչ ԱԱՀԾ-ից, ոչ հենց ազգային ժողովի այդ պաշտպանողական, այդ պահպանող, հանձնաժողովի չի, հենց այդ անձնակազմ անվտանգությունը։ Ես մի քանի օր դրանից առաջ, հոկտեմբերին, գնացել եմ ազգային ժողով մի գործով։ Պետք է ձեզ ասեմ, որ ամբողջ ոստիկանությունը եւ աշխատակազմը ինձ շատ միշտ հարգում ու սիրում էր։ Եվ իրենք 10 անգամ ներողություն խնդրելով ասացին Տիկին Լարիսակների, բայց պետք է ստուգենք։ Կրկնում եմ, նրանք իմ հանդեպ ունեին շատ մեծ հարգանք։ Եվ ես անցել եմ բավականին ինձ լուրջ ստուգում։ Այդ ո՞նց է հայտնվել ձերք։ Դա եղել է 1999 թվականի հոկտեմբերի, կարող է 18-ից 22-ը, ահա այդ ժամանակահատվածում մենք զբաղվում էինք որպես հասարակական կազմակերպություն մի հարցով, այն է փախստականների հանդեպ պետական քաղաքականությունը փոփոխելու մասին, ու ես հարկ համարեցի հանդիպել բոլոր խմբակցությունների ղեկավարների հետ, ու ես դրա համար գնացել եմ այդտեղ, ու կրկնում եմ, ինձ ամենա լուրջ ձևով ստուգել են, ներողություն խնդրելով, որովհետև ինձ ճանաչում էին, սիրում էին, հարգում էին։ Ինձ համար դա էլ է մնացել, այդ ով է պատժվել դրանց։ Ես այստեղ այդ հարցերը կարող եմ հնչեցնել ի վերջո, բայց որ գալիս է խոսքը կատարողին, այն էլ դաժան ձևով, այն էլ ցինիկ ձևով։ Եթե թույլ կտաք, ես մտել եմ, երբ որ Նայիրի Հունանյանի խոսքը, նա ամբողջովին համոզված էր, որ ինքը հերոս է ընկալվում։ Դա եղել է 2004 կամ 5 թվականին, ես մարդու իրավունքների պաշտպան է, ես պարտքս էի համարել բոլոր նրանց, ովքեր որ թեկուզ մեկ բողոքով դիմել են կամ ինչ-որ շրջարվում էր ինչ-որ բաներ, անպայման այցելությունը կատարեմ։ Եվ իր մեջ կար այդ համոզմունքը, որ ինքը հերոսական գործ է արել և ժողովուրդը ձոնում է իր հերոսի անունը։ Այսինքն, ես ունեմ իմ պատկերացումը այդ անձնավորության մասին, և այս առումով, դա որևէ առումով չի կարող ազդել ոչ վերջնական լուծումների, որոշումների վրա, բայց կցանկանայի, որ հիմնավոր և հավատ ներշնչող հիմքերով հանդես գան, այլ ոչ թե կներեք արդեն մեր աչքի առաջ մի քանի կասկածելի հիմքերով ձերբակալումներ կամ հակառակը ազատ արձակել եւ այլն։ Ես ասեմ, ես չի զարմանա, եթե վերջերս երեք կարծեմ թույլ չտային երկու պատգամավորների, Լուսավոր Հայաստանից, այցելել կներեք, եթե նա անգամ օրինազանց է, բայց հանցագործ չի այն առումով, որով որ մենք տեսելիք։